Այլ խուճուշ ճան, ես գնացիր ու կորար, ներա քեզ սպասելով աչքս ջուր կտրես ճամփի տախբեր։ Կարպիս ճան, գիշեր ցերեկ մեկ արած աշխատում ենք ցավը տանեմ։ Անաշի որ մենք տանը նստած սերիալ ենք նայում, մենք էլ ենք աշխատում։ Չնայած այսօր ազգի 60%-ը սերիալա նայում, են 40%-ն էլ սերիալա անում։ Սերիալը լավ բան է, վատ բան չի, Կարպիս ճան։ Մեկ-մեկ ես էլ եմ նայում, որ ժամանակ եմ ունենում ախպերս։ Բայց ինձ մոտ գալու, պատասխան տալու ժամանակ չես ունենում։ Կարպիչ, իմ պատասխանը սրտովը չի լինի։ Մտածել ես ասածներիս շուրջ։ Ճիշտ ասած, երկար մտածելու կարիք էլ չեղավ ախպերս։ Ես ուղղակի չեմ անի այն, ինչ դու ուզում ես։ Այդ տենց է կանում էլի, պապայի գերեզման, տենց է կանում, որ ով ում ուզում բարևումա, հետո էլ պատասխանատվության չի ենթարկվում։ Բա ուր մնաց արդարությունը, ուր մնաց օրենքը, ուր մնաց պարզությունը, շավո։ Կարպիչ, դու գիտես, որ ես քեզ շատ հարգում եմ, ու քո ամեն մի ասածը իմ համար գործ է, բայց ես չեմ կարա քո ամեն ավելի վեր դասեմ, քան ստե հիմա։ Իսկ որ ես լինեի քո փոխարեն, ճիշտ հակառակը կանեի, իմ անձը կդնեի մի կողմ ու կմտածեի քո անձի մասին։ Բայց դա չհասկացա, ինչի ասացիր որ։ Հասկանում ես, ես չեմ կարա թույլ տամ, որ ողջ քաղաքն իմանա իմ աղջկա Ապոլինի հղիության մասին։ Իանեմ որ դու չխոսաս այդ մասին, քաղաքը չի իմանալու, հա։ Կարպիչ, իմանալու դեպքում էլ ես այն ամոթը չեմ ապրի, որ կունենամ այն դեպքում, երբ որ կանգնեմ դատարանում ու ի լուր աշխարհի հայտարարեմ, որ Բալայան Սպարտակը բռնաբարել է իմ աղջկան։ Մեռնի քո թասիբը, որ չունես դու խուճուճ։ Լավ, բա ո՞նց ես պատասխանատվության ենթարկելու Բալայան Յուրիկին, հա։ Ո՞նց ես կանչելու պատասխանատվության։ Դո այդ Յուրիկն ինչ անի, որ իրա լակոտը տենց հախպացած ու փճացած է մեծացել։ Քո աղջիկն էլ ինչ քարտա գլխին, որ քովես իշխել։ Չնեղանանք իրարից, Կարպիչ, բայց ես հարցում չեմ կարա ձեռք բռնեմ քեզ։ Դու էլի ասածներս խուճուճ ձևով ես հասկացել։ Այդ դու չես ինձ ձեռք բռնում, ես եմ քեզ ձեռք բռնում։